Հանուն Հոր և Որդվո և Հոգևոր Սրբո ամեն։ Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեցցե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես հերկինս և հերկրի։ Ըսհաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողում մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարեն, զիքո է արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն։ Սքանչելի լույսի Սուրբ Մայր, դու որ հավիտենական Աստծուն որովայնումդ կրեցիր և ծնեցիր աշխարհի ցնծությունը, Աստծու խոսքը, աղաչում ենք Մայր Սուրբ, բարեխոսիր։ Աղաչիր մեզ համար, քեզանից մարմնացած Աստծուն, նրան, ով խոնարհվեց հայրական ծոցից և մարմին առավ ըստ մարդկային բնության, որպեսզի խաղաղություն պարգևի երկնքին և երկրին, աղաչում ենք Մայր Սուրբ, բարեխոսիր։ Աղաչիր մեզ համար, քեզանից մարմնացած Աստծուն, որ ների մեզ, անտեսի մեր հանցանքները և օգնական լինի դիմադրելու հակառակորդին պատերազմի ժամանակ։ Աղաչում ենք Մայր Սուրբ, բարեխոսիր։ Աղաչիր մեզ համար, քեզանից մարմնացած Աստծուն, որ լռեն պատերազմները, դադարեն թշնամիների հարձակումները, երկրի վրա սեր և արդարություն հաստատվի։ Աղաչում ենք Մայր Սուրբ, բարեխոսիր։ Աղաչիր մեզ համար, քեզանից մարմնացած Աստծուն, որ շատացնի մեր երկրում աղբյուրների բխումը, բույսերի ու տնկիների առատ պտղաբերությունը, ծառայելու մեզ հարկավոր ամեն կարիքի, աղաչում ենք Մայր Սուրբ, բարեխոսիր։ Աղաչիր մեզ համար, քեզանից մարմնացած Աստծուն, որ միաբանվի առաքյալների և մարգարեների հիմքի վրա կառուցված իր Սուրբ եկեղեցին, անարատ պահի այն մինչև երևելի գալստյան օրը, աղաչում ենք Մայր Սուրբ, բարեխոսիր։ Աղաչիր մեզ համար, Սրբուհի, քո միածին որդուն, նաև մեր հանգուցյալների հոգիների համար, որպեսզի ընդունի նրանց երկնքի արքայության մեջ և մաս ու բաժին հատկացնի բոլոր սրբերի հետ, աղաչում ենք Մայր Սուրբ, բարեխոսիր։ Հոր էակից և Սուրբ Հոգուն համագո բանն Աստված, իր պատկերը խառնեց մեր հողանյութ բնության, որ փառքով զարդարեց և ուրախության պարտեզի մեջ դրեց։ Նրա մեջ մարդը անխտրական խնդությամբ ուրախ էր, քանի որ Աստծուն էր տեսնում, որ միշտ դրախտ էր իջնում, և քանի որ նրա լույսին ճառագայթն իր հոգու վրա էր դրոշմվում։ Արդ ով Աստվածամայր Մարիամ, աղաչիր միամոր որդուդ, որ ավազակի նման մեզ էլ շնորհի վերստին ժառանգելու վայելչության դրախտը։ Սրբո ավետարանիս Հիսուսի Քրիստոսի որըստ Ղուկասու։ Եվ Մարիամն ասաց. Իմ անձը կփառավորի Տիրոջը, և իմ հոգին ցնծած իմ Փրկիչ Աստուծով, որովհետև նա իր հայացքը դարձրեց իր աղախնի խոնարհության վրա, և ահա այսուհետև բոլոր սերունդները ինձ երանի կտան, որովհետև ամենազոր Աստված մեծամեծ գործեր արեց ինձ համար, և նրա անունը սուրբ է։ Նրա ողորմությունը սերնդից սերունդ իր երկյուղածների վրա է։ Նա իր բազուկով զորություն ի գործ դրեց, ցրեց ամբարտավաններին իրենց սրտի խորհուրդներով, հզորներին տապալեց իրենց աթոռներից և բարձրացրեց խոնարհներին,
քաղցածներին լիացրեց բարիքներով եւ մեծահարուստներին ձեռնունայն արձակեց։ Նա պաշտպան կանգնեց իր ծառային Իսրայելին, հիշելով իր ողորմությունները, ինչպես ասել էր մեր հայրերին Աբրահամին եւ նրա սերունդին Հավիտյան։ Ի խորոց սրտի խոսք ընդ Աստուծո։ Իսպար ուրացած պարտ կտաղանդի, ես վատս գործերով անարգ, որպես արքունի գանձերի վատնիչ, կրկնահանցագործ, մեծ Աստծուն հաշիվ տվող պատասխանատու, կալանավոր, փրկությունից զուրկ, արժանի կերպով կանգնել եմ ահա, անխուսափելի պատժի հանդիման, բյուր քանքար եմ պարտք, այնինչ գրպանում չունեմ մի ունկի, և կապկպված դառը արգելանում, խավար բանտի մեջ ճաշակելով լոկ հեծեծանք ու լաց, տանջվում եմ այսպես անպաշար, անոգ և անապավեն, ինչ է մնում ինձ, թե ոչ բարբառել, կոծ ու կսկիծով այսքան ողբաձայն, ընտրեցի այս չափն ու վերջնույթը նույն խորհրդավոր և անհատելի թվով երյակ տասնյակի, բոլոր կողմերից ժանտ աղքատության հնոցն է մրրկում, անպատսպար ու թշվառ, վշտաբեկ ալեկոծ հոգով, միշտ ապաշնոր ու սխալական մի մարդ եմ, սիրտս գրավի դրած, անողորմ հայցով ահա պիտի կանգնեմ դատաստանի դեմ, մեղքի ու մահվան անտես զենքերով, զգայարանս է գաղտնի խոցոտվում, փրկությունից զուրկ մի գերի եմ ես չարի բռնության, սաստի սուրը սարսափելի խոցոտում է էությունն իմ ամբողջ, այժմ իսկ ատյանի բեմը հիշելիս, անլույս մռայլն է կանգնում չարատես աչքերիս առաջ, պատկերանում է երկնային մեծի դեմքը ահարկու, սաստիկ, անարև ու անպատսպար տարտարոսի մեջ, տարակույսներով անոք կապկպված, անպաշտպան, մոլար, մորմոքված այսպես գեհենի հրով, մեղքի վեհերում կործանվում եմ ես ու կորչում անհետ, ունեցածս անարգ արցատն անպիտան, չի ընդունվելու և չի անբարվի տերունի գանձում, հայացքս է պղտոր, ձեռքս անմաքուր, աննվիրական, բայց ես սրտաբեկ մատները շարժելով, հուսալով դարձի, երեսս հողին պաղատում եմ քեզ, ով մայր Հիսուսի, երկնի իսկուհի, կյանքի փրկանակ, բարեխոս եղիր ինձ մեղավորիս, երկնից իսկուհի, մաղթիր քավություն ինձ, իմ զորավոր փրկանակ կյանքի, թող երկրի վրա միշտ օրհնություններ, բուրումներ խունկի և անուշահոտ յուղեր մատուցվեն քեզ ախորժելի, և արդ այսքան հուսահատությունների և ահարկու սրտաբեկության, ահաբեկիչ սաստկությամբ, աստվածային բարկության ենթարկվելուց հետո, թախծալից ոգով, իսպար տագնապած քեզ եմ աղաչում, Սուրբ Աստվածածին, ով մարդ հրեշտակ ու մարմնատեսիլ անբիծ քերովբ է, երկնքի թագուհի, անխառն ինչպես օդ, մաքուր ինչպես լույս, անեղծ երկնաճեմ արյուսակի պես, անապակությամբ գերազանց անկող սրբություններից, առատախոստում երանության վայր, շնչավոր եդեմ, բոցեղեն սրով պաշտպանված, կենաց անմահության ծառ, բարձրյալ արարչի ձեռքով զորացած և հովանավորված, հանգստությամբ, հոգու, շնորհազարդված և մաքրագործված, բնակությամբ որդու, հարդարված և տաղավարված, հոր համար միածին և քեզ անդրանիկ, որդիդ ծնունդով և Տերդ արարչությամբ, անախտ մաքրությանդ հետ և անբիծ բարի, անարատ սրբությանդ հետ
եւ բարեխոս խնամակալ։ Ընդունիր աղոթքն այս աղերսալից քեզ դավանողիս եւ այն ընծայիր Աստծուն իբրև պաղատանքը քո, խառնելով նրան մեծիդ մատուցված իմ պաղատալից ներփողն առաջին։ Հյուսիր միացրու դառն հեծությունն իմ մեղավորի, քո երանելի եւ նվիրական խնդրվածքի հետ։ Կյանքի տունկդ դու օրնված պտղի, որպեսզի քեզնից միշտ բարերարված եւ ապավինած մաքուր մայրությանդ ու լուսավորված ապրեմ ես Քրիստոս որդուդ միացնի եւ Տիրոջդ համար։ Օգնիր թևավոր քո աղոթքներով, ով խոստովանված մայրդ ողջերի, որ երբ դուրս ելնեմ այս երկրի հովտից, առանց տանջալից չարչարանքների գնամ դեպի կյանք, դեպի պատրաստված օթևաններդ։ Թող թեթև լինի վախճանն իմ, զիես ծանրացել եմ խիստ, անօրենությամբ, իմ տագնապի օրը դարձրու ինձ համար տոն ուրախության։ Դու, որ բուժեցիր երկունքն Եվայի, խնդրիր, աղաչիր ու բարեխոսիր, զի անճարելի մաքրությանդ համար, հավատում եմ ես, խոսքդ կընդունվի, արցունքով օգնիր դու վտանգվածիս, գովյալդ կանաց մեջ, ծնկաչոք խնդիր հաշտությանս համար, ծնողդ Աստուծո, հոգատար եղիր թշվառիս հանդեպ, խորան բարձրալի, ձեռդ տուր ընկածիս, տաճար երկնային, եւ փառավորիր քո որդուդ քեզանով, Աստվածորեն ինձ հրաշագործել, տալով քավություն եւ ողորմություն, ով դու Աստուծո աղախին ու մայր։ Թող փրկությունն իմ ցույց տրվի քեզանով եւ քո պատիվը ինձնով բարձրանա։ Եթե գտնես ինձ նորից, Տիրամայր, եթե ողորմես անեղծ սրբուհի, թե կորուսյալիս շահես անարատ, եթե խրտնածիս հոգաս երջանիկ, թե ամոթահարիս առաջ տանես ով բարեշնոր, եթե միջնորդես հուսահատվածիս համար միշտ սուրբ կույս, եթե մերժվածիս ընտանեցնես Աստծուց մեծարված, եթե ցույց տաս ինձ գթությունդ, լուծիչդ անեծքների, եթե տատանյալիս ամրապնդես հանգիստ, եթե ուզումներիս ու խռովքներս հանդարտեցնես խաղաղարար, եթե մոլորյալիս միջար գտնես գովյալդ, եթե ինձ համար մտնես ասպարես, մահվան նահանջիչ, եթե դառնությունս անուշացնես քաղցրություն, եթե բաժանման արգելքը քանդես հաշտություն, եթե սրբես ինձ անմաքրությունից, եղծման ընդոտնիչ, եթե փրկես ինձ մահվան մատվածից, կենթանի լույս, եթե լացիս ձայնը կտրես բերկրություն, եթե խորտակվածիս կազդուրես նորից կյանքի դարման, եթե կործանվածիս նայես հոգելից, եթե ընդունես ինձ ողորմությամբ նվիրյալ կտակ, օրնյալդ միայն, երջանկալեզու անբիծ շուրթերից, ահա մի կաթիլ կուսական կաթիդ մեջս անձրևելով կյանք է տալիս ինձ, ով մայր բարձրյալ, Տիրոջ Հիսուսի, արարչի երկնի եւ համայն երկրի արարչի, որին ծնեցիր դու անճարորեն, բովանդակ մարմնով եւ ամբողջովին իր աստվածությամբ, որ փառավորված է հոր եւ Սուրբ Հոգու հետ, էությամբ եւ անքննությամբ մեր բնության հետ միացած, ամենայնն է նա եւ ամեն ինչում, որպես մեկը երրորդությունից, նրան վայել է փառք հավիտյանս հավիտենից, ամեն։